Այսօր երբ գարթնանք ամբողջ օրվա ընթացքին հետևյալ մտածումը դուք ամեսի սիրելիներ, թե այսօր ինչ պիտի անենք, ուր պիտի երթանք, ինչ աշխատանք, ինչ ծրագիր, ինչպիսի քնումներ ունենք, որոնց հետ պիտի հանդիպինք, եւ այսպիսի մտածումներով մեր օրը կսկսի հասնելու համար իր օրվա ավարտին։ Եվ ասենք մեկ օրվան համար չէ, այլ ամեն օր շաբթվա ընթացքին դակավին չսելու համար ամբողջ դարիմը այսպիսի մտածումներով, այսպիսի խորհուրդներով գլեցնենք նաև մեր ամբողջ ժամանակացույցը, որ այսօր այսինչ ինչ հանդիպիմ, այսինչ տեղը դերթամ, այսինչ գործը դնեմ։ Բայց եթե երբեք բահմը ականջ տանք, որ Աստվածաշունչ Մատյանը, այլ խոսքով Աստված ինք, ինչ կսե մեզի այսօրվան համար, եթե ոչ հետևյալը, այսօր, երբ Աստծո ձայնը լսես, սիրդդ մի գարծրացներ, այնպես ինչպես ձեր նախահայրերը ըրին գսե արաքյալը, այսօր երբ լսես Աստծո ձայնը, հաց ականջներդ, որպեսի լսես անոր պատկանները, այսօր երբ լսես թրան զարգին ձայնը, փայց դանը թուրը, որպեսի ներս մտնե եւ այնտեղ բնակություն հաստատե, այսօր հետևաբար կնշանակե այն լավագույն օրն է, ինչպես Բողոս Արաքյալ պիտի ասե, երբ Աստված ինք պիտի ուզե ինձի հետ, քեզի հետ այդ մտերմությունը ունենալ, այդ բարեկամությունը ունենալ։ Եվ պատահական չէ, որ երբ գուսումնասիրենք մեր եկեղեցական հայրերու կրությունները ու մանավանդ շարականները, երբ գքրեն իրենց շարականները, իրենց աղոտները ծնունդի նվիրված կամ Սուրբ Հարության նվիրված, ճիշտ այս փարերով կսկսին, այսօր ծնավ, այսօր հարյավ։ Հետևաբար տեսեք, որքան կարևոր է այսօրը, մանավանդ երբ նույն այս օրը լավագույն առիթ է ինձի եւ քեզի, երբ Աստված այսօր մեզ մեն յուրաքանչյուրին պիտի խոսի ասելու համար, եկեք ինձի թուք բոլորդ հոգնած եւ փեռնավորված, եւ ես ձեզի հանգիստ պիտի դամ։